Sasuntsi Davit Garden Gallery, Marabyan and Mrs. Special Events Auditorium, Mayor of Yerevan, Sargsyan, Vahagn, Yerevan, Susanlısının Vahagn, Amestik Հարգելի հյուրեր, շնորհակալություն, որ մեզ հետ եք այս երեկո։ Հիշեցնեմ, որ այսօրվա Երևան հայացք ապագայի ցուցադրությունը նաև շարունակվում է հանդիպում արվեստի հետ ծրագրով, որը Գաֆեսյան արվեստի կենտրոնը նախաձեռնում է ամեն ամիս, եւ հենց այսօրվա հանդիպում արվեստի հետ միջոցառումը նվիրված է հենց ցուցադրությանը։ Այժմ տեղի կունենա դասախոսություն, բաղկացած է երկու մասից։ Արվեստագետ եւ արվեստաբան Արա Հայթայանը կներկայացնի Երևանի պատմության թանգարանի կողմից տրամադրված հավաքածուն, եւ Գաֆեսյան արվեստի կենտրոնի աշխատակից Արմեն Եսայանցը կներկայացնի այն լուսանկարները, որոնք դուք տեսաք ցուցադրությունում ներկայացված ժամանակակից Երևանի եւ այդ կոնցեպտը, ինչու հենց հատկապես դա կիրառվեց այդ գաղափարը այս ցուցադրության ընթացքում։ Այնուհետև տեղի կունենա համերգային ծրագիր Երևանի մասին գեղեցիկ երգերով, որից հետո ձեզ բոլորին կհրավիրենք հյուրասիրության մեր արտաքին հարթակում վայելելու գեղեցիկ գիշերային Երևանը եւ կիսելու ձեր մտքերը ցուցադրության եւ այսօրվա ծրագրի հետ կապված։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Այժմ խոսքը սիրով տրամադրում եմ արվեստագետ եւ արվեստաբան Արա Հայթայանին։ Շնորհակալ եմ ձեզնից, որ պիտի որոշ չափով համբերեք իմ արվեստաբանական վերլուծությանը, որը շատ խորը չի,
կարելի ասել հապճեպը եւ ինձ համար շատ հետաքրքիր էր այս նյութի հետ աշխատելը, որ պատահություն ունեցա այս մի քանի օրվա ընթացքում անելու։ Ուրեմն իմ սլայդերի մեջ կան գործեր նաեւ, որ ներկա չեն այս ցուցադրությանը, եւ նաեւ դրանով հետաքրքիր կլինի տեսնել նաեւ ինչ ուրիշ աշխատանքներ կան։ Առհասարակ այս տեսակ թեմատիկ հավաքածուները բացի արխիվացնելուց եւ որոշակի փաստավավերագրական խնդիր լուծելուց նաեւ գրանցում են որոշակի գեղագիտական մոտեցումների առկայությունը տվյալ միջավայրում։ Անշուշտ այս տեսակի հանրային հավաքածուները արդյունք են ոչ միայն արվեստագետների որոշակի դիրքորոշմանը եւ գեղագիտական մտածողության առկայությանը, այլ նաեւ միջավայրում գերիշխող մոտեցումներին դեպի սույն նյութը, այսինքն մի կողմից արվեստագետները նվիրաբերել են կամ գնումներ են կատարել, բայց մյուս կողմից նաև առկա է եղել որոշակի նաև մոտեցում, ինչպիսի նյութ պիտի վերցնել որպես Երևանի արխիվացման տարբերակ։ Եթե մի կողմից Սարյանի նախաձեռնությամբ Գոյ մզկիթում կայացած ցուցահանդեսի աշխատանքները արվեստագետները նվիրեցին Երևանի պատմության թանգարանի հավաքածուի հիմքը ստեղծելուն, նոր անշուշտ միջազգային եվրոպական փորձ էր տվյալ վայրի ճարտարապետական եւ հանրային պատմությունը արխիվացնելուն ուղված, բայց մյուս կողմից հավաքածուի կորիզը կազմող աշխատանքները ձևակերպեցին այն սահմանները, խիստ ասված կարծրատիպերը, որոնք պիտի ձևավորեին հանրության ըմբռնումները տվյալ խնդրի շուրջ, այն է որոշակիացնել ճակերտների մեջ հնի եւ նորի սահմանները, և հիմնական խնդիրը պիտի թեքվեր դեպի անվերադարձ հնի փաստային վավերացումը եկող սերունդների համար, այսինքն 50-ականներից հետո կատարված նվիրաբերումները եւ գնումները եւ այլն առհասարակ հավաքագրման հիմքում կար արդեն որոշակի սկզբունք, ըստ որի տվյալ աշխատանքը պիտի բավարարեր հստակ պահանջներին՝ մուտք գործելու համար Երևան քաղաքի պատմության գրանցմանը, միտված արդեն ձևավորված պահանջներին։ Այստեղ խնդիրը հետաքրքիր է այնքանով, որ իրականության մեջ 50-ականներից մինչև 90-ականները ընկած հատվածում, երբ ձևավորվեց հավաքածուի նոր բաժինը, մի շրջան, երբ Երևանը հիմնավորապես փոխեց իր դեմքը, չափերը, երբ ճարտարապետական նոր մոտեցումները սկսեցին վիճարկել այլևս թամանյանական գեղագիտությունը, երբ փոխվեցին փոխադրամիջոցների տեսակները, մայթ փողոց հասկացողությունը, պուրակ, հանրային հրապարակ կազմակերպումը, իրականության մեջ փաստորեն նոր շրջանի գործերը կամ աշխատանքները ընտրման սկզբունքը առավել հավարազատ մնաց հավաքածուի հիմքը կազմող գեղագիտության, այսինքն առավելապես նկարչությանը, քան այն ընթացքի հետևելուն, ինչին ենթարկվում էր իրականում Երևանը, այսինքն Երևանը մուտք էր գործում 20-րդ դար։ Հիմա փորձենք միասին դիտարկել այն որոշակի թեմաները եւ ընդգծել դրանք, որոնք կազմեցին Երևանը պատկերելու կամ Երևանը պատմականորեն ուրվագծելու հիմնական ուղենիշները։ Իմ դիտարկման արդյունքում նախ փորձեցի զատել թեմատիկան, որը կազմեց առաջին հավաքածուի հիմքը, ստացա այսպիսի պատկեր։ Գործերի գերակշիռ մասը պատկերում են որպես Երևանի խորհրդանիշ, ասենք մոտավորապես մի քանի խմբավորումների, նախ կոնդ, եւ սկսում եմ կոնդով Գաբրիել Գյուրջյանի այս շատ հետաքրքիր գործով, որը կարծես թե ինչ որ տեղ նախատիպ դարձավ, այս նույն բլուրը պատկերվում է տարբեր նկարիչների կողմից։ Սա արդեն ավելի ուշ շրջանի գործ է, բայց տեսնում ենք, որ այս մասը որպես լեյտմոտիվ անընդհատ առկա է հավաքածույում, Լևոն Տոնականյան։ Եվ վերջապես Հովսեփյանի այս շատ գեղեցիկ գործը, որը իմիջայլուց կար հիմա հավաքածուի մեջ ցուցադրված, հետաքրքիր է սա այնքանով, որ ինչ որտեղ զատվում է մնացած գործերի իմպրեսիոնիստական մոտեցումներից։ Երկրորդ խումբը գործերի, որ կարելի է զատել, դա Արարատի գոյությունն է, այսինքն մի տարածք, որը պիտի կազմակերպվի այս երկու բուրգերի գոյությամբ։ Տարածքի կազմակերպում, տարածքի դիտարկում նաև այլևս որպես նշանային համակարգ, այսինքն այս մի քանի էլեմենտներով
արդեն աստիճանաբար ձևավորվում է Երևանյան բնանկարը։ Բաներ, որոնք հետագայում պիտի շատ շահարկվեն, տարբեր, այսինքն մինչև մեր օրերը, այսինքն ծառը, բարդին, եկեղեցին, Արարատը ետևում։ Եվ տեսնում ենք, որ դեռևս Փանոս Թերեմեզյանը ինքը լինելով բնապաշտ անմիջականորեն չի նետվում դեպի ուրբանիզմի գիրկը և քաղաքը թողնում է որպես մի մշուշոտ հատված գեղեցիկ այս առաջի պլանի Աշնան և Արարատի մեջտեղում։ Անշուշտ Բաշինջյանի գործը շատ ավելի վաղ շրջանի է պատկանում, այստեղ 1800 երևի 800-ի վերջի գործ է։ Ուրեմն թեմատիկաներից մեկը, եթե վերցնենք որպես երրորդ, զորագյուղ, շատ գերիշխող թեմա է զորագյուղը և շատ նկարիչներ այս նյութի շուրջ աշխատում են, մինչև իսկ 90-ական թվեր, նույնիսկ արդեն վերացած զորագյուղը ինքը մնում է որպես հուշ լեյտմոտիվ։ Լսեք Մերուժան Հարությունյանի գործը, որը գրեթե ենթադրում են պիտի լինի 70-80-ականների գործ, արդեն կարելի ասել բնակչություն չկա, այստեղ հուշի մակարդակի վրա է պատկերված, Մայրամ Ասլամազյանի շատ հետարքիր փոքրիկ էտյուդը։ Եվ հաջորդ թեման մսկիտներ և եկեղեցիներ։ Հիմա կտեսնեք մի քանի դրվակ մսկիտ և եկեղեցի այս թեմայից։ Շատ հետարքիր այս Ստեփան Աղաջանյանի «Տեսարան Երևանից» աշխատանքը։ Ինչով է հետաքրքիր, որ տեսեք առաջին անգամ ճիշտ մեջտեղում արդեն ձևափոխվում է Երևանի համայնապատկերը և կարծես թե մի հետաքրքիր կոնտրաստ լինի այս նոր քառակուսի կառույցի և ինչ-որտեղ սարերի կորագծերը շեշտող այս մսկիտների միջև։ Եվ ընդհանրապես այս Կապույտ մսկիթի գոյությունը շատ հետարքիր է հայ նկարչության մեջ, քանի որ շատ նկարիչներ այդ շողշողուն կապույտի միջոցով փորձել են ինչ-որ հետաքրքիր բից ունենալ երկնքի հետ աշխատող։ Անշուշտ Մարտիրոս Սարյանի գործերից, թաղամասին Երևանից, որը նույնպես տեսեք, ինքը ամենայն դեպս բնանկարը Արարատի հետ միասին կազմակերպում է եկեղեցիների և մսկիթի հետ միասին։ Ահա, և վերջին թեման, այսպես ասեմ, պայմանական եմ թեմաների բաժանում, բայց կարելի է այս մոտեցմամբ աշխատել այս նյութի հետ։ Հինի և նորի միացությունը կամ անցումը, այսպես ասենք, նախնական գործերից է Մամաջանյանի «Հին Երևանը»։ Տեսեք, հինը արդեն շատ հետարքիր է, անշուշտ իմպրեսիոնիստական գործ է, բայց շատ նկարիչներ այդպես էլ մնացին հնի կարոտ ինչ-որտեղ և միայն հին փոքրիկ դրվագները Երևանի մնացին իրենց մոտիվ որպես նկարչական։ Շատ հետարքիր գործ է նաև Պարսամ Սիմոնյանի այս աշխատանքը, որը ի հակառակ շատ նկարիչներից, որոնք որ կոլորիտային և իմպրեսիոնիստական հարցեր են լուծում, ինքը շատ ավելի շատ ստեղծում է իր նկարչության գույնը, քան թե նվիրվում է զուտ բնությանը։ Բայց տեսեք, որ այս նույնիսկ վերնագրերի մեջ հին անունը շատ է շահարկվում, հին Երևան։ Տեսեք, հնի նորի հետաքրքիր անցում կա նաև այստեղ, առաջի պլանում հին կարելի ասել հյուղակներ են ետևում արդեն նոր շենքեր և չնայած, որ վերակառուցվող Երևանը, մենք հասկանում ենք այդ շրջաններում ինչպես պիտի վերնագրվեին այսպիսի գործերը, որպեսի մասնակիցը դառնային ցուցահանդեսների, պիտի ինչ-որտեղ պոզիտիվ վերաբերմունք ցուցաբերվեր նորին, բայց այստեղ կա մի շատ հետարքիր ենթագիտակցական շերտ, որը ցավով է տանում այն ժամանակվա հին Երևանի կորուստը, ինչպես մենք ցավով ենք տանում այսօր։ Շատ հետարքիր գործ է Սետրակ Առաքելյանի այս աշխատանքը։ Ինչով է հետաքրքիր, որ այս ընդհանուր համայնապատկերի մեջ կարելի ասել առաջին նկարիչն է, որ փորձեց հաղորդակցվել այս նորի հետ և փորձեց այս մարտահրավերը ընդունել։ Տեսնում եք, այստեղ կա տրամվայ, այստեղ կա մեքենա, առաջին մեքենան է այստեղ ներքևում, որ ես ընդհանուր հավաքածուի մեջ տեսա, այսինքն այս սերնդի նկարիչը, որը շատ ավելի հակված է փոքրիկ, գողտրիկ, գյուղական կամ
հայգիների եւ այլ տեսարաններ նկարել հանկարծ դեմ հանդիման ուզում է կանգնել նոր ձևափոխվող Երևանի հետ հավանաբար սա Աբովյան փողոցի վերնամասն է եւ տեսեք այստեղ խորհրդանիշներ կան որ շատ կարեւոր է մեքենան տրամվայները եւ գնացքը որ վերևով շարժվում է այս ամենից զատ իհարկե մեծ ձգտում կա փորձել որոնել եւ գտնել Երևանի համապատկերային կառուցվածքը եւ մի շարք նկարիչների մոտ այդ ձգտումը երևում է գտնել Երևանը որպես համայնապատկեր որպես տեսարան փորձել գտնել Երևանի մոդելը այս գործը ափսոս չկա ցուցադրության մեջ շատ հետաքրքիր գործ է Մարտիրոս Սարյանի ձմեռը Երևանում որտեղ նույնպես տեսեք հետաքրքիր խնդիր կա նաեւ լուծել եղանակի հարց, այսինքն Երևանը տարբեր եղանակներին, ինչ է Երևանի գույնը, ինչպիսի խտություն ունի Երևանի օդը։ Եվ շատ հետաքրքիր մոտեցմամբ է նաև տեսեք գարուն, ձմեռ, այսինքն այս թեմատիկան ևս շատ գերիշխող է։ Ասեք արդեն Խաչատուր Եսայանի մոտ խնդիր կա գտնել առհասարակ Երևանը ինչ գույն ունի։ Բայց նորից մսկիթը շատ որոշիչ դեր է կատարում, մինչև այն օրը, երբ որ արդեն Մաշտոցի փողոտայի հավանաբար շենքերը այնքան բարձացան, որ մսկիթը թաքնվեց աչքից։ Հետաքրքիր է Սետրակ Արաքելյանի այս գործը եւ շատ հետաքրքիր է ինքը գործը, բայց նաեւ վերնագիրը, նախկին էլեկտրակայանի շենքը։ Երբ ընդհանական հայացք ենք գցում հավաքածուի, նկատում ենք, որ բացի բացահայտ փաստից, որ այս հավաքածուն անուղղակիորեն արձանագրում է Երևան քաղաքի ավան կամ գյուղաքաղաք փաստից դեպի քաղաք ձևավորվելու գործընթացը, նախ նկատվում է, գուցե առաջին հայացքից աննկատելի, ենթագիտակցական մի ձգտում, Երևանը կամ չակերտավոր ասված բուն Երևանը արխիվացնել որպես գյուղ կամ առնվազն վերացող գյուղ հասկացողության մեջ։ Շատ քիչ հանդիպող գործերից է այստեղ, որ հիմա ցուցադրվում է, եւ որ ուղակի արճակատվում է նկարիչը Երևանի լրիվ նոր պատկերի հետ, ամբողջովին վերակառուցվող այս շինարական ընթացքի հետ։ Այս ամենին զուգահեռ կան նաեւ աշխատանքներ, որոնք ձևականորեն կապված լինելով Երևանի հետ, իրենց մարմնավորմամբ եւ վերջնական լուսմամբ արտահայտում են հեղինակի, այսպես ասած, տեսիլքը։ Անշուշտ Մաշկովի դեպքում դա շատ հետաքրքիր ձևով է կատարվում, այսինքն ինքը Երևանի մասին գրեթե տեղեկություն չգիտի, ինքը պարզապես պատմական փաստն է արձանագրում ռուս զենքի հաղթանակը այս տարածքում եւ զուտ լսելով կազմակերպում է Երևանի լանդշաֆտը, երևի թե Արածյան դաշտավայրից նայած, բայց մեծ առումով այս պատկերագրությունից Երևանի պատկերագրությունը հետագա սերունդների գրեթե դուրս չի գալիս։ Միակ տարբերությունը այն է, որ պարզապես նկարիչները արդեն կանգնում են միջավայրի առաջ եւ արտանկարում են միջավայրը։ Եվ պիտի վերջացնել այս գեղեցիկ գործով իմ փոքրիկ այս արվեստաբանական վերլուծությունը Սետրակ Արաքելյանի այս ֆայլուն աշխատանքը, որը իսկապես կարող է մի հավաքական կերպար դառնալ այլևս գոյություն չունեցող Երևանի։ Հիմա խոսքս ուզում եմ նաև վերջացնել մի փոքրիկ ամփոփմամբ, որ իսկապես Երևանը բարդ նյութ է պատկերման համար, մի կողմից, մյուս կողմից հայ արվեստագետները խնդիր ունեն Երևանը պատկերելու։ Անշուշտ որոշ նկարիչներ 60-70-80-ական թվերին անդրադարձան Երևանին, պարզապես ոչ որպես բնանկար, այլ նույնիսկ ներքինից նայելու Երևանը։ Այսինքն, ինչ որ մենք տեսանք, գրեթե մարդը վերջի պլանում է, մարդը ներսից չի, տունը ներսից չի։ Եվ կարելի է նշել մի շարք նկարիչների, որոնք պարզապես ուզեցին այս խնդիրը կամ խնդրին մոտենալ, ինչպես, օրինակ, ասենք Սարգսիս Մուրադյանը,
Ruben Adalyan-ը իր վերացող սիլաչի այդ շարքով, նաև Հենրիկ Սիրավյանը հետաքրքիր շարք ունի եւ այսօրվա մեր սերունդը, որը այսքան խնդիրներ ունի Երևանի հետ, շատ դժվար է առնչվում Երևանի պատկերման հետ։ Եվ պարզապես ուզում եմ նշել երկու երիտասարդ հեղինակի անուն, որոնք այսօր աշխատում են այդ խնդրի վրա, հենց Երևանը որպես Երևան։ Մեկը Մերի Մուն եւ մյուսը Պետո Փողոսյան, որը ակվարելներ է անում, եւ կան մեջները շատ հետարքիր գործեր, որոնք ուզում են արդեն այս մտածողությունը Երևանի փոխել եւ Երևանի որոշ դրվագներ արդեն դարձնել որպես երևանյան խորհրդանիշներ։ Այսպես շնորհակալ եմ ձեր ուշադրության համար եւ խոսքս պիտի փոխանցեմ Արմենին։ Իմ խոսքը շատ ավելի կարճ կլինի, ես կխոսեմ այն լուսանկարներից, որ ներկայացված են տվյալ ցուցադրության շրջանակներում, ընդհանուր կոնցեպցիայից, որից մենք ելնում ենք։ Ցուցադրության անվանումը հենց հուշում է Երևան հայացք ապագայից, այսինքն ժամանակակից սերունդը, որ հայացք է նետում դեպի հին Երևանը, եւ ինչպես պարզ դարձավ պարոն Հայթայանի ներկայացումից, պրեզենտացիայից, որ այն Երևանն է, որը մենք չենք տեսել, ոչ ես, ոչ իմ սերնդակիցները եւ ոչ այն երեխաները, որ հիմա մեծանում են։ Եվ Երևանը, որը կառուցվել է, կառուցապատվել է վերջին մի քանի տասնամյակների ընթացքում միայն Ալեքսանդր Թամանյանից հետո։ Խնդրեմ, այս աշխատանք օրինակ, որ դուք տեսնում եք, որտեղ փոքրիկ աղջիկ է ներկայացված ընդ մատենադարանի ֆոնի վրա, սա հենց այդ աճող սերումն է եւ գիտության ինչ-որ բնորաններից մեկի ֆոնի վրա պատկերված, եւ մեր նպատակն էր ցույց տալ հին եւ նոր Երևանը։ Այս շենքը բնականաբար կառուցվել է շատ ավելի ուշ ժամանակաշրջանում, եւ ցուցարարության շրջանակներում էլ հետաքրքիր կարելի է հետեւել նաեւ ինչպիսին է եղել հին Երևանը, օրինակ Արարատ Ղարիբյանի հրապարակի ջրավազանի կառուցումը, եւ արդեն ինչպիսի տեսք ունի ներկայիս հրապարակը։ Ահա սեպտեմբերի 21-ին արված մի լուսանկար։ Նույնը այստեղ Աշոտ Մամաջյանի Երևանի 5 կամուրջ եւ Արարատ տրեստի աշխատանքը եւ ժամանակակից լուսանկար։ Ինչպես տեսնում եք, ընդհանուր նպատակը հենց այդ լուսավոր հայացքները ցույց տալն է։ Իհարկե ժամանակակից Երևանի հետ կապված խնդիրները շատ են, բայց մեր նպատակն էր դրականը ցույց տալ, այսինքն այն խնդիրը, որ մենք միայն լուսավորն ենք տեսնում եւ տեսնում ենք Երևանի ապագան որպես մի վառ կետ։ Խնդրեմ եւս Մամաջյանի աշխատանքներից, ընդհանրապես ցուցադրության շրջանակներում գրաֆիկական ստեղծագործությունները, որ ներկայացված են, որոշակի դոկումենտալ նույնիսկ նշանակություն ունեն։ Ինչպիսի տեսք է ունեցել ֆիլհարմոնիայի շենքը եւ ահա այն այսօր։ Այդ ձեզ արդեն ծանոթ Կաֆեսյան արվեստի կենտրոնը, որտեղ մենք բոլորս գտնվում ենք, եւ մյուս բոլոր աշխատանքները։ Մենք նաև ցուցադրեցինք այն կարևոր կրթական օջախները, որ հիմա գործում են, հին 90 տարուց ավել պատմություն ունեցող Մայր Բուհը, Երևանի պետական համալսարան, որ հիմնադրված հենց 1919 թվականին, եւ ժամանակակից կրթօջախը Թումո ստեղծագործական կենտրոնը, Եվ նաև Երևանի այցեկար դարձած մի շարք այլ կառույցներ, ինչպես համալիրն է, քաղաքապետարանի շենքը բնական է, Կաֆեսյան արվեստի կենտրոնը կրկին, Հուսեյն Պողոտան, այն ևս պատկերված այն սեպտեմբերի 21-ին։ Եվ իհարկե ցուցադրության շրջանակներում մենք ներկայացրեցինք նաև երիտասարդ զույգ, որը հենց Երևանում, այսինքն Երևանի սիմվոլ որպես աճող սերնդի, այն սերնդի, որ հիմա է ձևավորվում։ Ես կցանկանայի նաև մի քանի խոսքով նշել, թե ինչ ծրագրեր մենք ունենանք այս ցուցադրության հետ կապված Երևան հայացք ապագայից։ Դուք նախ ձեր սեղաններին կարող եք տեսնել կատալոգները, որ բաղկացած են բուն ցուցադրության նյութից եւ կից բացիկներ կան, որի մեջ ներկայացում են լուսանկարները արված Ասատուր Եսայանցի կողմից, եւ կրթական ծրագրերի մասին խոսենք
որ կից միշտ լինում են մեր ցուցադրությունների հետ, այս անգամ լինելու է երկու ամսով կրթական ծրագիր, քանի որ ցուցադրություն տևելու է մինչև դեկտեմբերի 16-ը, մինչև 15 տարեկան երեխաների համար մենք հատուկ կրթական ծրագիր ենք ունենալու, որը կոչվում է Իմ Երազանքի Երևանը։ Դպրոցականները կարող են ժամանել, այցելել մեր ցուցադրություն, ծանոթանալ էքսպոզիցիային, ապա նաև ստեղծագործական սրահում քննարկել, գտնել, պատկերել, նաև ստեղծել իրենց երազանքների Երևանը։ Այս է մեր կրթական ծրագրի նպատակը, բոլորդ կարող եք գրանցվել, դիմել, ծնողներին եմ դիմում, բոլոր նրանց, ովքեր հետաքրքրված են, ուզում եմ բեմը տրամադրել Forshin, ով ձեզ կներկայացնի Երևանյան երգեր։ Ձեզ բոլորիդ հաճելի ժամանց, շնորհակալություն ուշադրության համար, այսքանը։ Բարի երկոս, երդիկնայք և պարոնայք, ուրախությամբ և շատ հաճույքով ձեզ կներկայացնեմ այսօր ռե մինորը։ Եվ այսպիսի մի փոքրիկ անոնս, նվիրված մի քանի երգ, նվիրված մեր գեղեցիկ քաղաքին, սիրով ձեզ համար։ Սա ձերոքի, որ զգես տեր անգույն, Սա է ձեր տան հիշված ճանապարը, Սա ձեր աստարն է, սա վերարկոն, Սա ձեր ասաց ստի պատասխանն է, Սա հարևանն է, հոգևարկոն, Սա իմ ընկեր աշոտքի որ կյանն է, Սա նրաշունն է, որ չի հաչում, Է, սա Ես էլ ապրում եմ, մեր սիրած քաղաքում, Ես այսպես էլ ապրում եմ, մեր սիրած քաղաքում, Սա տրոլեյբուս է, սա ավտոբուս, Սա թուղթուղիր է, սա գետնանցում, Սա ստորացված փողով քո ընկերն է, Նա էլ իր գյուրը չի վխտում, Սա նկարիչ Արմեն Խոջոյանն է, Սա էլ ռիպսիկն է, սուրջ է եպում, Սա էլ խելար Սը Միքայելյանն է, Նա խմելուց հետո չի ծամում, Է, Սա սպես էլ ապրում է, Մեր սիրած քաղաքում, Է, Սա սպես էլ ապրում է, Մեր սիրած Երևանցի Ռուբեն Ախվերդյանն է, Սա մեր ուստեն է, Սա էլ դավոն, Սա իմ ընկեր Գուգո Ամիրյանն է, Սա ծածկարենն է, Սա գինետոն, Սա մեր խորե Աբրահամյանն է, Նա միշտ կապրի մեր սրտերում, Սա Արամոն է, Սա էլ Միսիկ է, Սա էր անտոն է, Սա էր մորսոն է, Սա սպես էլ ապրում է, Մեր սիրած քաղաքում, Է, Սա սպես էլ ապրում է, Մեր սիրած քաղաքում, Սա կշտացած տեկար քրդի շուն է, Սա էր կնցով իսկ սա բանսարկում, Սա հանրահայ Լևոն Մալխասյանն է, շատ կարգին մարդ մեր այս քաղաքում, Սա Կազիրոկն է, Սա Պապլավոկը, Սա Գրաֆ Ռաֆիկը իր բուցկայում, Սա Մերուժյանն է, Սա Էլոշինը, մենք բոլորով մեր ձերն ենք խաղում, Է, Սա սպես էլ ապրում է, մեր սիրած քաղաքում, Է, Սա սպես էլ ապրում ենք, Մեր սիրած քաղաքում,
Satirasan, Sergei Tadilian, Sael Armen, Masanuno, Sakarakin, Armen El Bakian, Sael Vigen, Irpam Zaino, Tovins Nere, Bolora Interesca, Umanun Nere, Yeschem Nesum, Turbolese, Neranki Mais Yerke, Utor Harpen, Irens Karakum, Samer Entrats, Verchin Verchabane, Zapatascha, Amentep Kerum, Samer Astarne, Saber Arkune, Samer Karakne, Merta Tronum, Ent Ats, Zeser Afrume, Versiras Karakum, Ent Ats, Zeser Afrume, Versiras Karakum, Ent Ats, Zeser Afrume, Versiras Karakum, Shana Gatson, you had your take a seat of the summer or could you make it over a main king? Kari Arev Levira, Umiki Chelsea, Merkava Kestat Smith, Yerevan. Բարի դեմքով ծերոնի իմ փոքրի կաղա, Արազատ ամեն փողոց ու ամեն մի բա, Ես ու դու ունեն այսօր մի նոր ճանապարհ, քեզ համար Kes no umisht, kes etek Yerevan, kes etim Yerevan, Yerevan em tonu shenke, Yerevan em menke, Yerevan na get sireve, shegervat sorenke. Ժպիտ նու ջերմ խոսկերը սերը նվիրե, Կամեն կաղաք աշխարում զարկող սիրտ ունի, Երևան սրտից բացի դու ունես հոգի, Ես ու դու ունեն այսօր մի նոր ճանապարհ, Kes ama, kes no umisht, kes etek Yerevan, kes etim Yerevan, Yerevan em tonu shenqe, Yerevan em menke, Yerevan em ket sireve, shegervat sorenke. Sorenke,
Soon. Revinor. Shadi bol muknanush, daraz vele tsanot vagu. Yes mi am boske am kaistel abrele. Art nasume hazar mi hush, nestaran tsarishe vaku. Ur sirele man huis arpele. Anker ner heromote, barza pesan snog marte. Dugin samar harazat utange. Sailakum anki glaso, vosa shurjik zarmazo. Ach, ich schwess, was wenn sie sind, wir kranke. Oro da rnum gischer, guna vol lui ser barbat, ser charan ne ganchu mir girke. Kana stemo ke ishen, surche skema na pagas, ke terzen ishavutian im girke. Anko sian paisar ore, jeskitem duk shekore, I saw a kinka yerekwane. I saw a ketune, orka nora in kaneli, usheri kalake yerewane. Tavorik de juar champi, pata hetsil darnutium, umotik martik chaskatsani. Unetsaye pachtana, unetsaye parkutium, vaiskalake im shemoratsavi. Tarabatsu mawehesh. Imastunu aleher, tu es morbuzel es inverkera. Arazatu annema, uisi kagat yereba, koma sinen involor yelkera. Arazatu annema, uisi kagat yereba, koma sinen involor yelkera.
Thank you for reggae, my species hit the Remino recurrent saxophone. Sasha, what's saying, or six names? Go on the bus. Artak guitar and back vocal. Give me Harki Armana. Sonakalsund, Reminor. Sonakalsund, Reminorin, you have foreseen Chakna Hamid Kamal. Argel Yurer, Sonakalsund, or Mezete Kaiser, he just never tell you netsav. Cafesjian Arvesti Kentroni, Hertakan, Handipum, Arvesti Head, Mijotsarma, Vora Uvatser, Yerevan, Hayats Kapagais, Susadruciana, Aijam, Hostatsvats, Urasirusuna, Meza Spasum, Kantrumem Hametsek, Mer Artakin Hartak, Yevileg, Geretsik, Gisherain, Yerevan, Hishestim, Naivor, Zerserandin, Gatnumen, as Susadrucian, Geretsik, Kataloga, Naiv Zerserandin, Gatnumen, Mer Antamak Tutsian, Kerkuiknere, Yevile Kerkuikner, Kantrumem. Վերցրեք ձեզ հետ, ծանոթացեք, անդամակցեք Cafesjian Արվեստի կենտրոնին, ձեր ներդրումն ունեցեք այս հիանալի կենտրոնի գործունեությանը, եկեք միասին կերտենք մեր քաղաքի մշակութային կյանքը։ Շնորհակալություն ձեր մասնակցության և ուշադրության համար։